Պարոն Քոչարյան, իրականում մեր նիստի մեծ մասը փակ էր, բայց կարելի է ու այսինքն այս խորհրդարանի վերջին բյուջետայինն է, բայց հետագա համար օրինակ ԱԱՑ պետի, արտաքին հետախուզության պետի զեկույցները կարելի էր բաց նիստով ներկայացնել, հատկապես ԱԱՑ պետի հետ կապված ոչինչ չասեց, գրեթե ոչինչ չասեց։ Հիմա հարցս, որը քննարկվել է նաև հանձնաժողովում, տարբեր ԱԱՑ պետին հատկապես ուղղված հարցումներիցս, տարբեր գերատեսչություններ, գրավոր հարցումներիցս հետո։ Ի սկզբանե, երբ որ 44-օրյա քննիչ հանձնաժողովը ձևավորվեց, մենք մեր դիրքորոշումն արտահայտեցինք, կասկածի տակ դրեցինք օբյեկտիվությունը, հասարակական վստահելիությունը եւ այլն։ Անցավ 3 տարի, հիմա հասկանում ենք, որ չկա, ինչ որ անորոշ բան է, բայց գաղտնի բաժնում դրված է մի թղթածրար, որտեղ կան խայտառակ արձանագրումներ, որ 18 թվականին բարձրագույն զինվորական պաշտոնի նշանակումը կատարել Նիկոլ Փաշինյանը խիստ կասկածելի հիմքով։ Կա արձանագրում, որ բարձրագույն զինվորական պաշտոնի եղել է մարդ, որը չի բացառում, որ այլ երկրի ազդեցության գործակալ է։ Կա արձանագրում, որ տասնյակ միլիոնավոր դոլարների ռազմական գնում է կատարվել, հակառակ ձեր զգուշացումների Նիկոլ Փաշինյանին, բայց որևէ արդյունք չունի։ Կա արձանագրում, որ տասնյակ միլիոնավոր դոլարների հոп համակարգ է գնվել, որը անարդյունավետ է եղել, միակ դեպքն է, որ գլխավոր դատախազություն այդ ժամանակ գրություն եք ուղարկել, չկա հետևանք։ Ուզում եմ հասկանամ, անկախ այն բանից, այդ քննիչ հանձնաժողովի զեկույցը մտել է ուժի մեջ, չի մտել, բայց այդ ամեն ինչը գրած է ու դրած է ազգային ժողովում, լուծումը ո՞րն է, իրավապահները ոնց կարան այդ ուղղությամբ աշխատել։ Պարոն Մանուկյան, լուծումների մասին գոնե ես եւ դուք ունեցել ենք զրույցներ։ Լուծումը դա օրենքով նախատեսված ընթացակարգերն են։ Հիմա ժամկետի հետ կապված խնդիրը ինքներդ էլ իմ համար էլ շատ վիճահարույց է, որովհետև եթե ունենք նպատակ զեկույց ունենալու, մենք զեկույց ունենք։ Եվ այդ գաղափարից ելնելով քննիչ հանձնաժողովի որպես նախագահ զեկույց ուղարկել եմ ազգային ժողովի նախագահին, որից հետո ենթադրում էի, որ այդ զեկույցը պետք է դրվի լիագումար նիստերի քննարկման։ Ես խնդրում եմ այս մասը ուշադիր եղեք, էլի։ Ես կարծում եմ, որ զեկույցի գոյությունը, դուք հիմա նշում եք բաներ, որինց ես պատասխան չեմ տալու, որովհետև անձամբ ես եմ գաղտնիության բանը դրել, հուշ գաղտնի, ես չեմ դրել խիստ գաղտնի, որովհետև այնտեղ ով որ կարդացել է, եւ ես կարծում եմ, որ լավ կլիներ, որ բոլորը կարդային, որովհետև այդ աշխատանքը հիմա գտնվում առաջի բաժնում, բայց պարոն Մանուկյան, որպեսզի ձեր նշած կառույցներին դուք նամակը գրեք եւ ստանաք պատասխան, մենք հիմա կազմակերպել ենք ազգային ժողովի աշխատակազմի հետ, պարոն Առաքելյանի հետ, պայմանավորել ենք, որ այն ամբողջ 16,000 էջից բաղկացած նյութերը պետքա տեղափոխվի առաջի բաժին, որից հետո պետքա որոշում կայացվի այդ նյութերին հասանելիություն տալ պետական այն կառույցներին, որտեղ իրենք այդ ուսումնասիրելու եւ որոշումներ կայացնելու հնարավորություն կունենան։ Առաջի հերթին գլխավոր դատախազություն, ազգային անվտանգության ծառայություն, պաշտպանության նախարարություն, որտեղ այդ ամբողջը մեկտեղված է այս շենքում։ Ուրիշ տեղ չկա, որ այդ ամբողջը դրված լինի։ Այդ արխիվը շատ կարևոր է, որպեսզի հետևանքները իմ եզրակացությունը, որը ներառված է անձամբ իմ զեկույցի վերջին մասում 45 կետից բաղկացած, դրանք շատ կարևոր են, որպեսզի մենք դասեր քաղենք, թե ինչ ա եղել։ Իսկ ինչ վերաբերվում է, դուք ասացիք կադրային քաղաքականության, Արշակ Կարապետյանին կարծեմ վերջերս նորից հետախուզում են տվել։ Շատ լավ։ Իսկ ինչ վերաբերվում է ՀՕՊ-ի հետ կապված, պարոն Մանուկյան, ՀՕՊ-ի այդ մասը ԱՍԱԿ-ների, երբ որ տեսանք մեծ ծավալի, հա, ինչ որ ասեմ բաց թողումներ, անմիջապես քննիչ հանձնաժողովը որոշեց, որպեսզի այդ նյութերը ուղարկի գլխավոր դատախազություն։ Թե ինչ ընթացք ունեցավ, կարելի է նաև հետաքրքրվել հասկանալու համար, որովհետև սպառազինության ձեռքբերումը, գիտենք, շատ վիճահարույց է եղել տարիներ շարունակ, եւ Դավիթ Գալստյանի մասին բոլորս էլ հայտնի է, լսել ենք, հետևում ենք, ուսումնասիրում ենք, եւ կարծում եմ, որ բոլոր տված վնասը մեր անվտանգային համակարգին, ով որ տվել է վնաս, պետքա պատժվի օր առաջ։ Ունեք արձագանք, համեցեք։ Պարոն Քոչարյան, Արշակ Կարապետյանի համերգությանը չեմ ուզում անդրադառնալ, բայց նայեք, Արշակ Կարապետյանին ամենաբարձր պաշտոնների Բաբկեն Թունյանի հարևան Պողոսը չէր նշանակել։ Բաբկեն Թունյանի կողքին էր նշանակել։ Այսինքն հիմա այն ինչում որ մեղադրում են Արշակ Կարապետյանին, դրանից հետո Արշակ Կարապետյանին նշանակել են ավելի բարձր պաշտպանության նախարարի պաշտոնին։ Հիմա դեռ ավելին, այդ ժամանակ է գլխավոր շտաբի պետ վերանշանակել են այն մարդուն, որի մասին զեկուցում բավականին բաներ կա, հիմա չեմ ուզում դրանց անդրադառնալ, որ գերատեսչություն ասում եմ, եղբայր, այսպիսի արձանագրումներ կա, ասում է զեկույցը չենք ստացել։ Հիմա հասանելիությունը մեկ բան է, իսկ պարտադիր ուղարկելը մեկ բան։ Տիկին Սարգսյան, Քոչարյան Անդրանիկին չլսեք գաղտնալսումների հարցով եւ առողջ մրցակցության մեջ խնդրում եմ ԱԱՑ-ի հետ չմտնեք։ ԱԱՑ-ի գաղտնալսումները այսենց հայ ժողովրդին արդեն կերակրել են։ Հերիք է։ Խնդրում եմ դուք մնացած կարևոր գործերով զբաղվեք։ Ես մի հատ արձագանքեմ, եթե թույլ տաք։ Գաղտնալսումների մասին օրենք կա ընդունված։ Դուք ասում եք օրենք խախտենք։ Չեղա, պարոն Մանուկյան, դուք միշտ օրինապաշտ մարդ եք եղել, խե՞ք այդպես բաներ անում։ Չի կարելի այդպես։ Պարբերաբար։ Տիկին Սարգսյան, շարժվում ենք օրենքով եւ ֆինանսների նախարարին ես կխնդրեմ, որպեսզի աջակցի այս խնդրի լուծմանը։ Պարոն Հովհաննիսյան, սա շատ կարևոր խնդիր է, մեր աչքը ջուր լցվեց, պիտի տեսնենք սա։ Շատ լավ։ Պարոն Մանուկյան, դուք շատ լավ գիտեք, որ պաշտպանական գերատեսչության ձևավորման փուլում մենք կադրերի խիստ պակասի պայմաններում ով ասես եղել է այնտեղ, հետագա ֆիլտրացման պրոցեսը, զտման, մաքրման, ուսումնասիրման, դա շարունակական է եւ մինչեւ հիմա էլ։ Եւ կհասնենք մի օր այն վիճակին, որ ուսադիր կրող մարդը չի կարա երբևիցե հանդիսանա մեկ այլ պետության ցանկալի մարդ։ Շնորհակալություն, Սերգեյ Բագրատյան, հաջորդ ելույթը։